էլի հետևորդներ ջան, բարի լույս։ Այս սենց լավ խմոր եմ արել, փափլիկ լավը, ընտիր խմոր է, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, հələ տեսեք, այս կարակն էլ էլի սրանով անեմ։ Ալեքս։ Այնտեղ մեկը մեկին օգնում են։ Ես էլ ինչպես միշտ կուխնա։ Ինչ ա թե այդ մի պուճուր կարակը դանակի վրա չմնար։ Նորից այս սենց բաների մեջ են դա։ Էս, էսպես։ Տենում եք, ինչ լավ խմոր ա, սիրելի հետևորդներ ջան։ Սա իմ սկեսուրի բաղադրատոմսն ա։ Սիգարետի խմոր ա։ Էս, էսպես։ Մի մենակ բանը գործանելը չի։ Գործն արիր պրծար։ Յա, բա մաման առանց Ալեքսի ինչ անի։ Մաման առանց Ալեքս կյանք չունի, Ռիմա տատիկ։ Ոչ, ոչ, ոչ։ Օգնում ա, հա։ Այ ուտեմ ես դրան։ Այս մի հատ մաքրենք։ Ես այստեղ եմ գործանում, Ալեքսն այնտեղ։ Ասում ա Ալեքսին թող ու դու գնա։ Բա տենց կլինի։ Ահա։ Այս մեր տարածքը։ Էս սենց, սիրելի հետևորդներ ջան։ Էս էսպեսն ա։ Էս պրծանք։ Մի հատ դեմքով բարի լույս ասեմ ձեզ։ Ասեմ, ինչ կա, չկա, ոնց եք, գործերի որտեղն եք, ինչ եք անում, ինչ չեք անում։ Ես հետո տես սիգարետի խմոր արի։ Так, մի արի պրծա, լավ արի։ Դա էսով դիմացի։ Այ։ Մենակ անելով չի, չէ։ Մի հատ է պլա-պլացնենք։ Հետո անցնենք կոֆե խմելու։ Դեռ կոֆե չեմ խմել։ Էս, էս։ Ալա, հացի խմորն է անեմ։ Ձեռի հետ կթխենք, էլի։ Չգիտեմ, որ գազ մի հատ նայես լավ կլի։ Դուք ձեր չափը, ես ինչ գիտենա։ Կոֆեն։ Ռիմա, տոտ կոֆե ես խմամ։ Հա, ահա։ Իրեք հատ կոֆե ենք եփում ուրեմն։ Ժողովուրդ։ Էս եմ սիրում խմոր։ Էս, էս։ Էս տանեմ տեղը դնեմ։ Ինձ ասում եք Անահիտ, նե, ջանասիրաբար էս անում։ Բա ոնց չանեմ։ Եթե գալիս է էս մարդկանց տանը, նստում ես, մի կտոր հաց ես կիսում։ Ուրիշ տարբերակ չի կարա լինի, սիրելի հետևորդներ։ Ինձ ասում են՝ դու մեր տան աղջիկն ես։ Բա դա քիչ ա։ Յա, Ալեքս, էդ մնում ես, հա։ Հա, Թամարայի։ Ես պախից ասի արդեն ով պիտի մնամա։ Համի տեսեք, ես իմ կոֆեն դրել եմ, չէ՞։ Բայց ես մենակ ջուրն եմ լցնում, ասեք ինչի։ Ռիմա տատը մենակ ալա եփած կոֆեն ա սիրում։ Ասում ա, երկու ջուր սիրուն ձեռները շատ լավ գործեր ա անում։ Բայց իմ հարսի եփած կոֆեն ուրիշ ա։ Պատկերացնում եք ոնց ա մեծարում իրա հարսին։ Բախտավորություն ա, բախտավորություն։ Հո մեկը տենց չեն ըլնում։ Սիրելի հետևողները, մի կոֆեն հանելու եմ, սպասեմ, որ Ալան գա, լցնի։ Այ Ալա, Ալա, կոֆեն արի լցրու։ Արի լցրու, որ Ռիմա տոտայի սրտով ըլի։ Կոֆե խմենք, տենամ որտեղ ենք միանում։ Չէ, չէ, խի ապուճուր, էդ էլ յուղմուղը կհալվի։ Եկեք այս հացամով հաց ուտենք։ Այստեղ պլեչն էլ աերոգրիլը։ Միացնում եմ, չէ, Ալա։ Հա, սիրելի հետևորդներ ջան, Հա, իմ շատ սիրելի բաժաններ, ոնց եք, լավ եք, ես լավ եմ։ Մենք տանը օգնելու բաներ կան, օգնեցի, վերջացրեցի։ Հիմա գնում ենք դեպի Բաղրամյան։ Ես ուզում էի տրանսպորտով գնայի, իրանք չթողեցին, մի խոսքով տաքսով եմ գնում, գործ ունեմ Ալեքսիս հետ, գնանք դեպի Բաղրամյան ու այսօր պարտադիր հետ ենք գնալու։ Ես ճիշտ էլ գուշակել էի, ցուրտ ա շատ, ժողովուրդ, չափից շատ ցուրտ ու բուք բորան ա։ Երեկ չթողին, որ հետ գնանք։ Այսօր էլ դրա համար էլ չխորացա երեկ գործերով, ասի որ մնում եմ։ Այ վայ վայ, նենց սառացա։ Տաքսին սպասում։ Ուրեմն այնքան ձյունոտ ու ցուրտ ա, որ չի էլ հալվել, գիտեք, չէ՞։ Ասենց ծառերի վրա ձյունը մնացել է։ Ահա, արի Ալեքս։ Եկել ենք հասել Բաղրամյան։ Տաքսին մեզ կսպասի։ Տենանք ինչ կա։ Եկեք համով հաց թխենք, հացի խմորով, հացի խմոր ենք անում, հավեսով, սիրուն, տղես էլ իմ օպերատորն է, այս պահին Ալեքսը օպերատորի դեր է տանում։ Գիտեք չէ, ոնց եմ սիրում խմորի հետ խաղալ ու խմոր անել։ Տարվա վերջի հացի խմորը թող հաջողություն բերի սաղի տանը և մեր տանը։ Սիրելի հետևորդներ ջան։ Այսպես։ Մի 5 րոպե էլ հնցեմ ու խմորս պատրաստ է։ Այ, Ոյ, վայ։ Բան չլինեց, որ հասնենք։ Հայ, սիրելի հետևորդներ ջան, ոնց են ասում, սառած փետացած տուն հասա։ Ոյ, պատուրա։ Մի րոպե։ Այնտեղ։ Ուրեմն տուն եմ մտել, էս ինչ էր, ու նորից դուրս եմ եկել, նախ Աստծուն փառք, տանը ամեն ինչ նորմալ էր, հարևանուհուս չէի խնդրել, ջրի գծի համար էի վախում, մտածում էի, sorry, ես իմ ինչ կլինի, բայց էտա Աստծուն փառք, տենց բաներից հեռու մնացինք։ Հենց եկա, հետ եմ գնացել խանութ։ Ալեքսն ասում է, մամա, ֆիլե, ֆիլե չէ, ոնց ինքն ասում է, իրա բառով ասեմ, հա, վիչինա դու չես առել, էս այն, այնա։ Դեր ասի գնամ, խանութները սրբած, ոչ մի բան չկար երշիկեղենին վերաբերվող, ֆիլե, միլե, ոչ մի տենց բան չկար։ Հետ գալով մտա փուռ, լավաշ առա, չգիտեմ, կարող է շուտ առա, էս չեմ կողմնորոշվում, ու խայտակ լավաշ ջան, տաք, տաք լավաշ։ Ասի ձեները հանում մեր բաքսին։ Ատամս են հենց հացավն։ Ես ուղղակի չգիտեմ, թե ինչ անեմ։ Գիտեմ, ես ասելու եք, անգլխարկման ես գալի, էս էս անում են, էս անում, բայց թե ինչ անեմ, լավ գլխարկ չեմ կարող գտնեմ, որ ինձ հարմար լինի։ Սիրելի հետևորդներ ջան։ Էս, էս։ Էս, էս։ Ձեռքերս դողում են։ Եթե ճիշտ ասեմ, շատ սառել եմ։ Եմ ոնց են ասում, գնացի մի կռուգ արի, ճամփին էլ իմ լավ ու բարի հետևորդներից գրեցին, որ Անահիտ ֆրիզ ունես, այս մեր նվերներնացից կտամ, այ մարդ, ինչ ֆրիզ, ինչ բան, էս ինչ եք ասում։ Մի խոսքով, Վոլոդյան եթեր է արել ու Ալեքսին նոր տարվա նվեր եմ նվիրել։ Instagram-ով դեռ խավարել չեմ։ Էս ինչ հաշիվ ա։ Ընդամենը ես ուզել եմ մարդուն օգնեմ, ինքը ինչ չի խնդրել, չգիտես թե ինչ չի արել։ Ուղղակի մի կան ասավ, ես էլ ասի մարդ ա, որ ասում ա, բեր անեմ։ Էդ ա եղել ամբողջ պատմությունը։ Սիրելի հետևորդներ ջան, էս սենց, հա։ Մի հատ կտրեմ, մեղքս ինչ թաքցնեմ, հոգնել եմ, շատ եմ հոգնել, այսքան օրվա վազվզոցին, որ խայտառակ ձևի հոգնել եմ։ Ես չեմ ամաչում դրանից, որովհետև նախ այդքան առողջություն չկա, ցավոք սրտի, Այն որ ցավով եմ ասում։ Պլյուս դրան էլ գործերդ որ շատ առնում, ստեղ ես վազում, այնտեղ ես վազում, այնտեղ ես վազում, զգում ես, որ մի տեսակ չես հասցնում ու ուզում ես ամենտեղ հասցնես։ Փառք Աստծու, ամենտեղ հասցրեցի, այն էլ ինչ գնով, հոգնելու, հոգնելու։ Գիտեք ինչ ենք ուտելու։ Էսա կասեն, էս ժամին ուտել։ Քիչ ձեր կյանքով ապրեք էլի։ Թե մենք հանրային մարդ ենք, պարտավոր ենք կուլ տանք։ Եկեք ասենք, որ պարտավոր չենք մեկս մեկին։ Չգիտեմ, ես ինչ արի, բայց մի բան արի։ Չափից շատ եմ հոգնել։ Տեսախցիկս էսա անջատում եմ։ Ուզում էի չայ խմենք, բայց միտքը փոխեցի, իմ սեփական միտքը, քանի որ մենք սառնարանում ունենք մածուն, ստեղ էլ քաղցր բաներ, ախ, եթե կարենամ բացեմ, սրան հնեմ, ինդեմ փագե, քաշքշե։ Երկար եղունգները որտեղ օգնեցին, սիրելի հետևորդներ, զուտ ալեցին, սենց բաներ ա, գրելու եք, միևնույնն ա, բայց այդ գրողները երևի թե ավելի շատ կառնեն, մենք մեկ-մեկ, բայց որ անկեղծ ասեմ, սա ես չեմ առել, սրանք նվեր ա, սենց բաներ ա, էս, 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 էս իմ Սարգսի լահն ա, սարյադնիկ ա, փայտ ա, ձող ա, փայտ չէ, հա, էդ տեղ դրածն ա, լա, սպասի մի րոպե։ Սենց բաներ, այն որ ասում ա, գեղից քաղաք ես գալի, հմի մեր մոտ հակառակն ա։ Ռիմա տատս էր բարեկամների, հիմա մենք մտան բարեկամ չենք, էլի թարսասի։ Վերջը։ Ռիմա տատի պատվերը տեղ հասցրի։ Սենց բաներ, սիրելի հետևորդներ ջան։ Ախ, էս կոֆեի հոտը ինձ կերավ։ Ստեղ, ուրեմն, գնացի իրանց պատվալ, մատվալ, տենում եք սաղ իմ ձեռի տակ ա։ Դե գնում եմ, մարդիկ են, օգնում եմ, օգնելուց ես չեմ զլանում։ Մենակ ասում եմ, Աստված ջան, ինձ ընքան ուժ ու առողջություն տուր, կօգնեմ, մենակ առողջություն ունենամ։ Հիմա տատս տեսեք ոնց ա ինձ պայոկ դրել։ Ինչ ա թե բերանիցս թռավ, որ քամած մածունս Մառոդինայի մուրաբով լավն ա։ Ալա, գնա բեր, Ալան էլ ասում ա, բա ես բերող եմ, ինքդ ի բերի։ Մի խոսքով, Սմառոդինան ճուտ ա տվել, հլա ինքն ա է փաթաթել, ես մինչև գնացի Ալեքսիս հետ Բաղրամյան, էս էլ հոնի մուրաբա, ասում եմ, ես ունեմ, չէ, ասում ա, մեր փագածը չունես։ Դե, էլ գիտեի, որ խոսալն ավելորդ ա, ստեղ էլ, գիտեմ, որ կոֆեն շատ եմ սիրում, սենց մի հատ կոֆե, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա եկեք տեսեք, էս գիշերվա 1000-ին, ժամը 9:30 ա։ Տեսեք, Անահիտը ինչ ա ուզում ուտի ու ձեզ էլ հավեսի։ Գրառումների բաժնում կգրեք, դուք էլ եք սիրում այդ համբովությունից, թե մենակ ես եմ։ Եթե չեք էլ սիրում, խորհուրդ կտամ, փորձեք, սիրելի հետևորդներս։ Շատ, շատ համով է, շատ համով է։ Հիմա գիտեմ ասելու եք, էս ինչն է, որ այդքան համով է։ Եկեք սրան խտտեմ։ Ասաց մեր նորը։ Ալեքս, Ջանա։ նայեմ ես դեմդ։ Նայեցի։ Ապրես։ Ջարդում ես, ախպեր։ Այդ ինչ լավ է։ Սոված է։ Չէ, մի հատ է ուզում։ Մի տեսեք ինչ ենք անում։ Հիշում եք։ Սրան որ առել էի։ Ալեքս, նայել ձերի լույսն անջատի է, բալա։ Այդքան չրաղդան անելով չի։ Եկեք։ Աղջիկ ջան, ասա, ով տեր տեղը։ Ինձ ասեք, դուք էլ եք սենց անում, սիրելի հետևորդներ ջան։ Տես ուտում ես սենց բան, Ալեքսանդր։ Հա։ Դե համեցեք։ Երկու հատ էլ փոքրիկ գտալ։ Տեսեք, այս ինչ քեֆ ենք անում։ Այս քշելվա 1000։ Այս քամած մածուն։ Կարելի է, չէ՞։ Մի քիչ օգուտվել։ Այս սենց։ Մի հատ էլ անել համար։ Ինչի համար, Ալեքս։ Կարաշու։ Էս էլ։ Դառավ տնական յոգուրտ։ Համը տնամ։ Դες կա, լավ, տար սրանով կեր։ Էս էլ ինձ։ Ու всё, սիրելի հետևորդներս։ Ձեզ բարի գիշեր ասեմ։ Մի հատ։ Ջան, անմահական է։ Անմահական։ Այ որ փորձեք, հավանելու եք։ Դե ինչ ասեմ, ձեզ ասում եմ բարի գիշեր, ատամը սուլում եմ։ Ոնց սիրում եմ ասել, առողջ եղեք, երջանիկ, իսկ մենք կհանդիպենք վաղն առավոտից։ Բարի խաղաղ գիշեր բոլորիս։